Ողջույն. Դատական դեպարտամենտը օգոստոսի սկզբին 3 պայմանագիր է կնքել մի քանի վարչական շենքերի ընթացիկ նորոգման աշխատանքներ ձեռք բերելու համար։ Պայմանագրերից 2-ը կնքվել են օգոստոսի 4-ին, 1-ը 8-ին։ 3-ն էլ կնքվել են ԱԳԱՏ 777 ՍՊ-ի հետ։ Պայմանագրերի ընդհանուր արժեքն է շուրջ 160 միլիոն դրամ։ Հատկանշականը, որ պայմանագրերը կնքվել են հրատապ 1-անց ընթացակարգով։ ԱԳԱՏ 777 ընկերության անունը միգուցե շատերիդ հայտնի լինի։ Այս ընկերությունը պետական գնումների վաղեմի մասնակիցներից ու հաղթողներից է, որը այս տարիներին միլիոնավոր դոլարների պայմանագրեր է կնքել պետության հետ։ Այս ընկերությունը 2014-2015 թվականներին պետական բյուջեից շուրջ 1 միլիարդ դրամ էր ստացել քնչական կոմիտեի նոր մասնաշենքի կառուցման աշխատանքների համար։ Հատկանշական է, որ շենքի բացումից ամիսներ անց քամուց պոկվել են արտաքին երեսպատման թիթեղների մի մասը։ Այնուհետև պարզվել էր, որ ԱԳԱՏ 777-ի 80%-ի բաժնետերը Աղվան Կարապետյանն է, որը Նիկ Ապարյան հայրենակցական միության ղեկավարներից էր։ Նիկ Ապարյանի պատվավոր նախագահը այն ժամանակվա քնչական կոմիտեի ղեկավար, ներկայում քրեական գործերով անցնող Աղվան Հովսեփյանն էր։ Սակայն այս ընկերության կապը պաշտոնյաների հետ այդքանով չի ավարտվում։ Աղվան Կարապետյանի որդին ճանապարհային ոստիկանության պետ Եգոր Կարապետյանն է, որը այդ պաշտոնին է 2016 թվականի հոկտեմբերից։ Մինչ այդ երկար տարիներ աշխատել է ոստիկանության համակարգում։ 2018-ին Աղվան Կարապետյանի մահվանից հետո ԱԳԱՏ 777-ի միայնյա բաժնետեր է դարձել Ռուզան Միհրյանի Կարապետյանը, որը Եգոր Կարապետյանի մայրն է։ Մինչ այդ Ռուզաննա Կարապետյանը տիրապետում էր ԱԳԱՏ 777-ի 20% բաժնամասերին։ Եգոր Կարապետյանը իր հայտարարագրերում երբեք չի նշել իր ծնողների ԱԳԱՏ 777-ում մասնակցության, ինչպես նաև պետական մարմինների հետ 5 միլիոն դրամը գերազանցող պայմանագրերի կնքման մասին։ Հավանաբար պատճառն այն է, որ Եգոր Կարապետյանը շարունակում է գրանցված մնալ հայրական տանը Ապարանի Արագած գյուղում, իսկ ծնողները գրանցված են Երևանի Շենգավիթ համայնքում։ Դե յուրը համատեղ չեն բնակվում։ Ինչևէ, ԱԳԱՏ 777-ի հաջողությունները շարունակվում են նաև 2018-ի իշխանափոխությունից հետո։ Շուրջ 3 տարում պետական մարմինները այս ընկերության հետ կնքել են ավելի քան 22 պայմանագիր, ընդհանուր 667.6 միլիոն դրամի։ Ընկերությունը մատակարարել է կահույք, բուսահող, մետաղապլաստե դռներ ու պատուհաններ, իրականացրել է կառուցապատման և նորոգման աշխատանքներ, տեքստիլի մաքրման ծառայություններ։ Մի խոսքով շատ բազմաշնոր կազմակերպություն։ Տեր եղիր քո գրպանին։